խմբակցության պատգամավորներին է ձեր խոսքը վերաբերում, որովհետև մեծամասն քաղաքական գործընթացները կախված են նաև նրանց դիրքորոշում։ Ճիշտ է քննարկում, որովհետև մենք դեռ այսպես օրեր առաջ հայտարարել ենք, որ Նիկոլ Փաշինյանից հեռանալը պետք լինի անցնում է համանդրական ճանապարհով, իսկ այդ ճանապարհը անցնում է խորհրդարանով։ Ես կարծում եմ խորհրդարանի այդ դուռ մեծամասնությունը, որը վստահ է, որ իրենք տեղակել չեն եղել նոյեմբերի 10-ի ստորագրելի այդ հայտարարությանը տեղակ չեն, բայց անտեղեկացվածությունը, չտեղեկացվածությունը դեռ չի նշանակում, որ իրենք պատասխանատվություն չեն կրում դավաճանական այդ փաստաթղթի համար, թեկուզ եւ լռությունը ինքնին դավաճանություն է։ Նրանք ունեն խավարանով անցնելու, քաղաքական եւ բարեական խավարանով անցնելու հումանիտար միջոց։ Այդ խավարանի անունն է կամ խմբակցությունից դուրս գալ, կամ սեփական մեղավորությունը ուղղակի փաստել եւ դուրս գալ խորհրդարանի։ Ես այն ամենայնիվ այսպես փոքր նշել եմ հարատում, որ խորհրդարանի մեծամասնության մեջ գտնվում պատգամավորներ, որոնց խմբակցությունից դուրս գալը վճռական դեկումային նշանակություն կունենա, այն որ Նիկոլ Փաշինյանի իշխանությանը հեռանալը նրա հեռանալը տեխնիկական հարց է, այն որ նա բաղից հակվում է ոստիկանների և ժողովանդակների հետևում և իշխանությունը հոգեվարքի մեջ է, միանշանակ է Նիկոլ Փաշինյանի իշխանության մեջ մնալու յուրաքանչյուր ժոպեն Հայաստանի անվտանգությունը և մեր բոլորի անվտանգությունը դարձում է փոքրելի, և մենք ուղղակի պետականությունը նկարողացած ցավոցի 7 տարիների ընթացքում հասնել կոլապսի։ Մենք արձանագրում ենք, որ այսօր Հայաստանի իշխանության բոլոր ինստիտուտները այսպես փսորած և կազմակերպված միջավայրում են, դա նույնպես ճակատագրերի մասին Նիկոլ Փաշինյանի և նրա վարչակարգի արդյունքն է։ Դրանք երկիրը տարան կազմակերպման, մենք իրավունք չունենք այսպես լռելային դա հանդուրժանը։ Ժամանակը վաղուց անցնում է, որ Փաշինյանի դարձումը Շնորհակալ եմ։